Հայրենակիցներ, աղանդավոր, կյանքի խոսք աղանդի երկրպագու կամ անդամ Նիկոլ Անհողին ծառայող 10 տիրադավներին դուր չի եկել, որ 2026 թվականի փետրվարի 16-ից 19-ին ավստրիական Սանկտ Փյոլեն քաղաքում կազմակերպելու է հայ առաքելական Սուրբ Եկեղեցու եպիսկոպոսատ ժողովը։ Այս տասնյակը հայտարարությամբ է հանդես եկել, կոչ է անում եպիսկոպոսատ դասին չմեկնել այնտեղ, որը կարող է ըստ իրենց տգետների կարծիքի երկպարակտության սերմանում հանդիսանալ, ինչպես նաև այնտեղ թե Հայաստանից դուրս է կազմակերպվում եւ այլ։ Նշեմ, որ Հայաստանից դուրս եպիսկոպոսատ ժողով կազմակերպելը շատ նորմալ եւ ընդունված տարբերակ է։ Նշեմ, որ վերջին անգամ հայ առաքելական Սուրբ Եկեղեցու եպիսկոպոսատ ժողովը դրսում կազմակերպվել է 1956 թվականին Եգիպտոսի մայրաքաղաք Կահիրեում Վազգեն Վեհափարի կողմից, երբ որ ինքը արդեն ընտրվել էր, արդեն 1 տարի է կաթողիկոս էր։ Երկրորդը, այս 10 տիրադավները փորձում են իրենց իսկ հանցագործությունը, որ իրենք գործում են հայ առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ, այսինքն երկպարակտության սերմանում, աղանդավոր Նիկոլի գլխավորությամբ, բարթել այլ եպիսկոպոսների վրա, այ ողորմելի ոչնչություններ, Կճոյան, Սամվելիք, այն Սարոյան Արման, Միրզախանյան Էդիկ, Արգիշտի Քերամյանի հայր Էլբեկ, որը պարզվեց աղջիկ ունի, այն Միրզախանյանը տղա ունի, անունը Օհան է, Կճոյանը Բենտլի ուներ, զենքի գործով ըստ Նիկոլի կալանավորվել է, մասնակցել է հայտնի գործարար Հայրապետյանի սնանկացման գործընթացին օֆշորային սկանդալների մեջ է հայտնվել, Սիրուհի ունի, այն ուրեմն Սարոյան Արմանը ընտանիք քանդողի դեպ նշեմ, որ այդ ընտանիք քանդելու մասին բարձրաձայնել է ոչ այլ ոք, քան հիմա իրենց հետ համագործակցող ուրեմն տիրադավներից մեկը, եւ պատկերացրեք այս մասսան իրեն թույլ է տալիս եպիսկոպոսած ժողովի մասնակիցներին ինչ որ բանի մեջ մեղադրել կամ կոչերով հանդես գալ, հետաքրքիր է ինչից եք վախենում դուք, այ ողորմելի հակահայ տիրադավներ, աղանդավոր Նիկոլի սպասարկուներ, գնայք, մասնակցեք այդ 10 հոգով, մյուս 47 եպիսկոպոսներին բացատրեիք ձեր տեսակետը եւ թող եպիսկոպոսատ ժողովն էլ որոշեր, թե ինչպիսի քաղաքականություն է ինքը վարելու ձեր նկատմամբ, ինչից եք վախենում, ինչ եք մտել Նիկոլի փեշի տակ ու դուրս չեք գալիս, հիմա ինչ որ զառանցանքներով եք հանդես գալիս, փորձելով ձեր հանցագործությունները բարթել մյուս եպիսկոպոսների եւ արքեպիսկոպոսների վրա։ Հարգելի հայրենակիցներ, 10 տիրադավների չմասնակցելը Սանկտ Փյոլենում տեղի ունենալիք եպիսկոպոսատ ժողովին ցույց է տալիս, որ նրանք պարզ փոքրամասնություն են, չեն վահելում նույն հայ առաքելական Սուրբ Եկեղեցու եպիսկոպոսատ դասի ուրեմն հովանավորությանը եւ փոքրամասնություն են եւ հենց սրանով է պայմանավորված, որ հիստերիայի մեջ են ընկած, որ եպիսկոպոսատ ժողովը կայանալու է ոչ թե Հայաստանում, ինչպես իրենք էին ցանկանում, որ Նիկոլի մենթապետության, ԱԱՑ-ի գրպանային, այլ ուժային կառույցների միջոցով խոչընդոտեին, խայտարակեին, հարձակվեին եպիսկոպոսների վրա եւ ինչ որ ձևաչափով իրենց ուզած սցենարով տանեին եպիսկոպոսատ ժողովը, որը ենթադրաբար իրենք պլանավորել էին, որ պետք է տեղի ունենա Հայաստանում, այլ տեղի ունենալու Ավստրիայում։ Եվ հիմա շատ զարմանալիորեն այս տասնյակը չի մասնակցում այն, ինչ եւ բոլորը սպասում էին, որտեղ իրենք ընդամենը տիրադավ դավաճաններ են։